Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Սահմանադրության նորվա արթիվ ուղերձ է հղել։ Մեր Սահմանադրության ոչ փոփոխելի հոդվածները ձևակերպել են Հայաստանի Հանրապետության ազգային պետական տեսլականը։ Սահմանադրության նորվա առիթով պիտի առանձնահատուկ ընդգծեմ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության հոդված 3-ի դրույթները, համաձայն որի մարդու անոտարելի արժանապատվությունն իր իրավունքների և ազատությունների անքակտելի հիմքն է։ Պիտի ցավով արձանագրեմ, որ ժողովրդավարությունը խոսքի, կարծիքի արտահայտելու ազատությունը երբեմն հանգեցնում է ատելության խոսքի, հայհոյախոսության, մարդու արժանապատվությունը նվաստացնող խոսույթի։ Ամուր իրավակարգը, անկախ դատական համակարգը, օրինականության մեխանիզմները պիտի դառնան նաև մարդու արժանապատվության պաշտպանության հուսալի երաշխիքներ, առանց սահմանափակելու և վնասելու ժողովրդավարական արժեքները, և այս հարցի լուծումը մեր օրակարգի առաջնահերթությունների շարքում է, ասված է վարչապետ Փաշինյանի ուղերձում։